Դերասանուհի Սոֆիա Պողոսյանը օրերս հյուրընկալվել է Liferoom հաղորդման շրջանակներում։ Հաղորդման ընթացքում դերասանուհին հարցրել են արդյոք որդու և Աշոտ Տեր-Մաթևոսյանի առաջին ամուսնությունից ծնված դստեր միջև կապ կա թե ոչ, Սոֆիան հրաժարվել է պատասխանել տվյալ հարցին, նշելով, որ այդ մասին խոսելը գեղեցիկ չի լինի։ Հաղորդման ընթացքում Սոֆիան անկեղծորեն խոսել է իր ամուսնալուծության, ապա Աշոտ Տեր-Մաթևոսյանի հետ սիրավեպ սկսելու մասին։ Հարցին արդյոք Աշոտին հանդիպելուց հետո է հասկացել, որ ցանկանում է ամուսնալուծվել, դերասանուհին նշել է, որ դա այդքան էլ այդպես չէ։ Սոֆիայի խոսքով հստակ ժամանակագրություն չի հիշում, սակայն ամուսնալուծվելու որոշումը մեկ օրում չի կայացրել։ Ըստ նրա, իր կյանքում բավականին բարդ փուլ էր, սակայն նա հորդորում էր բոլորին իրեն համարձակ և պատրաստ լինել փոփոխությունների։ Սոֆիայի խոսքով ինքը գտել էր այդ համարձակությունը իր մեջ։ Ըստ նրա, ամուսնալուծվելու որոշումը հեշտ չի տրվում, երբ ունենում ես որոշակի անցյալ, սակայն պետք է հստակ հասկանալ, որ եթե տվյալ մարդու հետ երջանիկ չես, ապա պետք է ինքդ այդպես անես, որ կարողանաս քեզ երջանիկ զգալ։ Երբ զգում ես, որ այդ փոփոխությունը գնալու կարիք կա, պետք է լինես համարձակ և չվախենաս, նշել է Սոֆիան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։